Ինչ նվիրել մամաներին մարտի 8-ի կապակցությամբ։ Մամային կարան մարտի 8-ին նվիրեն նկարները, որը երեխեքն են իրանց նկարել ու ինչ որ լավ բան։ Ես մամայիս օրինակ նվեր կտայի մի հատ ծաղիկ, կոնվերտ ու փող։ Ծաղիկները պատերում։ Հարթուկի սեղան հետնեն թազա հարթուկ։ Ես ուզում եմ մամային նվերի ծաղիկ։ Ես պապայից կուզենամ փող ու կեթան ծաղիկ կառնեմ ու կնվիրեմ մամային։ Ինչ կմաղթես կանանց մեկամսյակի կապակցությամբ։ Որ միշտ լինեն տենց սիրուն, տենց խելացի ու միշտ իրանք խելացի լինեն։ Որ մաման, տատիկը ու քուրս լինեն սիրուն, ես իրանց կսիրեի շատ ու իրանք ինձ սիրեին։ Առողջ, счастья, здоровья, всё։ Մամաներին, տատիկներին եւ քուրիկներին կմաղթեմ, որ լինեն առողջ, միշտ իրանց մոտ լինի կանաչ ճանապարհ, ու որ ոչ մի վատ բան չլինի իրանց կյանքում։ Ես կասի մամային շնորհավոր ձեր տանը, սիրելի մայրիկներ, ու կասի, որ իրանք սիրուն ելեն, երջանիկ ելեն, առողջ։